Միանշանակ է, որ քաղաքացիները պաշտպանում են խաղաղության օրակարգը։ Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանի հետ հանդիպման ժամանակ անդրադառնալով ազգային ժողովի ընտրությունների արդյունքներին հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Հաստատված խաղաղությունը էական դեր է ունեցել քաղաքացիների քվեարկության հարցում եւ իմ տպավորությամբ նաեւ իհարկե դպրոցաշինության ծրագրերը, մանկապարտեզաշինության ծրագրերը, այն կապիտալ ներդրումները, որ կառավարությունը լայնածավալ ձևով իրականացնում է եւ իհարկե սոցիալական բարեփոխումները։ Մենք իսկապես խաղաղ պայմաններում ենք ընտրություններ անցկացնում, խաղաղ մեր Հայաստանում հաստատվել է խաղաղություն, մենք կարողացել ենք իշխանությունը եսի նկատի ունեմ եւ տվյալ դեպքում կառավարությունը եւ դուք ձեր վարած արտաքին քաղաքականությամբ, հավասարակշռված արտաքին քաղաքականությամբ կարողացել եք հասնել մի այնպիսի իրավիճակում, որ մենք հիմա հարևանների հետ ըստ էության այլևս խնդիրներ չունենք վիճելի, որոնք կարող են պատերազմական իրավիճակներ ստեղծել։ Ընդհակառակը այսօր մեր ստեղծվել է մի այնպիսի իրավիճակ, որ մենք իրականում հնարավորություն ունենք մեր հարևանների հետ վերջնականապես դիվանագիտական հարաբերություններ հաստատել, բարեդրացական հարաբերություններ հաստատել եւ միմյանց օգտակար լինել։ Նախագահի գնահատմամբ 2026 թվականի ընտրությունները Հայաստանի քաղաքական զարգացման նոր հանգրվանն են։ Եվ այդ առումով շատ կարևոր է նաեւ, որ մեր քաղաքացիները ականջալուր եղան եւ ակտիվ մասնակցություն ունեցան եւ հերթապելի առիթ օգտագործելով ես ուզում եմ երախտագիտությունը հայտնել նաեւ Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին, ովքեր ակտիվորեն մասնակցեցին ընտրություններին եւ իրենց ձայնը տվեցին քաղաքական այն ուժին, որը այսօր մեծամասնություն է կազմել պարլամենտում եւ այս առումով ուզում եմ շնորհավորել ձեզ անձամբ եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը, որ իրենք արժանացան մեր քաղաքացիների վստահությանը եւ մեծամասնության ձայնի իրավունքով այսօր ձևավորվել է ազգային ժողով, որը նաև կառաջնորդի մեզ առաջիկա 5 տարիներին։ Վարչապետի խոսքով, սակայն, ընտրությունների արդյունքներում առերեսվել են նաև մի շարք խնդիրների, որոնց վերաբերյալ քաղաքացիների շրջանում նյարդ եւ քննադատություն կա կառավարության, պետության եւ իր հասցեին։ Այդ խնդիրները առաջին հերթին վերաբերվում են արդարության եւ արդարադատության ոլորտին, ինչքան էլ մի քիչ անհարմար է ինձ համար դա ասել, որովհետեւ հասկանում եմ, որ հաջորդիվ ձևակերպվում է հետեւյալ հարցը, թե 8 տարվա մեջ ինչու այդ խնդիրները լուծված չեն։ Այստեղ ես իհարկե ունեմ նաև բացատրություններ եւ պարզաբանել եմ այդ թվում այն սահմանադրական անձեռնմխելիությունների պատճառով, որ դատական որոշ հատվածներում մենք ունենք։ Երկրի ղեկավարի դիտարկմամբ ընտրություններն ի հայտ բերեցին նոր մարտահրավերներ, ընտրակաշառքների լայնածավալ բաժանումն ի ցույց դրեց պետության խոցելիությունները, որոնց շուրջ իհարկե անխուսափելիորեն պետք է մտածեն։ Ընտրությունների ընթացքում ի հայտ եկած թե դրական, թե բացասական երևույթներին մեր արձագանքը հետևյալն է, մենք պետք է բարեփոխումների գործընթացը շարունակենք եւ ակտիվացնենք եւ ընդհակառակը առիթից օգտվենք եւ ռեստարտի ենթարկենք մեր բարեփոխումների ամբողջ օրակարգը, հակակոռուպցիոն պայքարից սկսած, շարունակած ինստիտուցիոնալ բարեփոխումներով եւ տնտեսական բարեփոխումներով եւ իհարկե դրա համար մենք բավարար էներգիա եւ մանդատ ենք ստացել Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից եւ ինձ համար ակնհայտ է, որ մենք նորից վերանայենք բարեփոխումների մեր օրակարգը, տեսնենք ինչն է, որ բավարար չափով արդյունավետ չի եղել եւ մեր ռազմավարական խնդիրները չեն լուծվել եւ փորձենք այդ խնդիրները լուծելու լրացուցիչ գործոններ եւ լրացուցիչ որոշումներ կայացնենք։ Ժողովրդավարությունը Հայաստանի Հանրապետությունում անշրջելի է, ընդգծել է վարչապետը, հավելելով ժողովրդավարություն ասելով առաջին հերթին հասկանում են, որ իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Մտահոգիչ է, որ ժողովրդից իշխանությունը վերցնելու փորձերը դրսևորվել են, բայց նաև կարևոր է, որ այնուամենայնիվ նրանք ի վիճակի չեն եղել իրենց համար ցանկալի արդյունքների հասնել եւ ընդհակառակը մեզ համար բացահայտել են դաշտը եւ մենք ավելի հասցեական եւ արդյունավետ կարող են գործել, որպեսզի հետագա ընտրություններում նմանօրինակ երևույթները բացառվեն։
Ըստ վարչապետի խնդիր է նաև ընտրական համակարգի հետագա բարելավումը, կուսակցությունների, լրատվամիջոցների, կազմակերպությունների ֆինանսավորման թափանցիկության ապահովումը։ Նիկոլ Փաշինյանի խոսքով աշխատելու են հիմնականում տարեկան միջինում 6% տնտեսական աճ ապահովելու ուղղությամբ։ Պետք է ասեմ, որ ընտրություններից հետո մենք տնտեսական ակտիվացում ենք նկատում, ինչը նշանակում է նաև, որ ընտրությունների արդյունքները նաև որոշակի ոգևորություն են բերել, չնայած նաև ընտրությունների ընթացքում գիտեք ՀԱՏՄ-ի հետ կապված որոշակի խնդիրներ առաջացան, բայց այնուամենայնիվ այնտեղ որտեղ առաջանում են խնդիրներ, այդ խնդիրները նաև նոր հնարավորություններ են բերում, այդ թվում բալանսավորված եւ բալանսավորման արտաքին քաղաքականությունը տրանսֆորմացնելու բալանսավորված եւ բալանսավորման տնտեսական քաղաքականությամբ, ինչի երևույթները տեսնում են, սա չի նշանակում, որ դժվարություններ չեն լինելու, ես կարծում եմ, որ դժվարությունը ընդհանրապես միշտ եւ ամեն օր գոյություն ունի, խնդիրն է նա, թե մենք ինչքանով ենք ի վիճակի կառավարել այդ դժվարությունները, ես համոզված եմ, որ կկառավարենք բարեհաջող, այդ թվում ձեր աջակցությամբ։ Վարչապետը շնորհակալություն է հայտնել Վահագն Խաչատուրյանին նախորդ տարիներին կառավարության աշխատանքներին ցուցաբերած աջակցության համար եւ կարեւոր համարել, որ այդ գործակցությունը շարունակվի նաեւ նոր ձևավորվող կառավարության գործունեության ընթացքում։ Քրիստինե Թորոսյան, Լուրեր։